Դե ինչ բարևոր ինձ ասեց Զարան Լևոնն ու Տիրանն են։ Բարևոր է։ Բարի։ Այս տղեկը գնալով ավելի ու ավելի ու ավելի ու ավելի ու ավելի ավելի կամաց են խոսում։ Այո։ Այսօր մենք շարունակում ենք։ Այո։ Շարունակում ենք շարունակել այս Let's Play-ը։ Իտակ։ Հասկանանք։ Ինձ ինչ էր պետք ժողովուրդս անցած սերիայում։ Ան Որս սախսուն բանը իրար հետ սարքեցիր, հա։ Ավելորդ բան մնա, կլնայ։ Աշանա։ Արա բաները չկա է մոտս ապեր։ Ապես որն էս բացել, չգիտեմ որն էս բացել։ Էլիտները սա։ Սա էլիտները չէր բարձվեց։ Ահա, մենակ են բանը չէ, չեմ արել։ Երրորդը։ Որի համար էլի, հա։ Չէ, էլի կա որ չես արա։ Վստահ ես։ Հա։ Հեսա կասեմ դա։ Բանը չես արա, ապեր։ Երրորդը չես արա ու չորրորդը չես արա։ Որդ ինչ է։ Չգիտեմ։ Ահա, Enter-ի ջեմչուկա պետք ես չունեմ։ Չի Enter-ի ջեմչուկ չունես, որ։ Хороший вопрос. Отвечать я на него, конечно, не буду. Хорошо, он ինչ էր։ Հեսա երրորդն եք անեմ տակ։ Sortirovshik. Sortirovshik. 12 հատ, 12 հատ։ Վախ, սա։ Կոմպյուտերը։ Երկու հատ կա, քանի հատ էլ է պետք ասենց անեմ, 5 հատ էլ։ Чуки, блядь. Какого хуя? Какого хуя, блядь? А видео гну мара. А, извиняюсь. Да, или так лагела сервера модус. Да по демас кангнас кайлмас Иван, дес ду. Shaders reload. Shaders reload, сар. Вот с багера. Чёрт и несё, чёрт возьми. Ա քինոլ զարը սերվեր։ Ապա ինձ նես հետակա դու։ Ես հելա, ես հելա։ Հա։ Պտտ ցուրտ գիշերն էլ լավ կողմ ունեն։ Պրոցեսորը չի տականում։ Անգիտեմ չէ։ Արա աննորմալ արա էսի։ Minecraft аварийно завершился, спасибо. Ինքը բագեց, ինքը փչացավ, ինքը քրաշարեց։ Այ, լավ կլինի, ես առանձին բերեմ գծը։ Արա դեպիլ արես խաղը։ Աստես սախ փոշիներն էր բերվում, ակրվում, հա։ Այդի լավ չի։ Կինովակա, ստելիտ դաստ կարանձ է։ Սիգնալում կարող է պատահաբար ավել է եղը։ Ոսկի սունդուկի մեջ լիքը սիգնալում դակցեց։ Մի կրաշարա։ Ամեն մի հատիկ վեկալելուց crash անում։ Ապա ձեղը կա։ Երկու հատ։ Երկու հատիկ վեկալելու համար 3 հատիկ պետքա crash անի։ Ուր եմ դրել արա դա։ Ինչ։ 3 ժամ բան է սարկում արա, ուր արա։ Որասես ինչ կարող է կոկնենք մենք քեզ։ Բան էր ապեր։ Հալցնող զիբիլեր մեխանիզմից։ Հա, չգիտեմ։ Ես դες բանը չունեմ։ Ապա բանը ինքը գեներատորի նման բան է։ Այսուն դες բանը։ Արա հաստեմ դեր, արա գիժեմ ապես։ Լյով, արա ի՞նչ եղավ արա սերվերը մոտըս։ Չգիտեմ։ Ես իշեցի, սենց որ ելնում էր ես խաղից հելա մտա դզվա փրոցի։ Ենը որ ամենասկզբում եղավ, այն որ խաղում էինք
Մատնում էի ձեռները սա չերերևում, դու էր չերերև. Կիլոյով ստալ է պետք ժողովուրդս. Որս ինչ-որ մեկը կիլոյով ստալ էր, դրա արտադրվեր, մերսի. Չիտեմ ով էր այդ բարի մարդը, ում վրից ցրեցին որ այդ կիլոյով ստալը, բայց լավ. Տղեկ, ում վրից ցրեցես կիլոյով ստալը. Ես եմ էտի պրոստը լծրը, որ զապասելն էր. Դզըց։ Ապի մենակ ես եմ մտածում ուրիշների մասին։ Կյանքում նես չի եղե, որ ես գամ իշոր բամ զենեմ, ու այդի սունդուկի մեջ է լնի։ Դե լավ, դե տենց մի խոսը, լավ։ Նու պրավ դժը։ Չէ, դե լավ, դե տենց մի խոսը, դե լավ։ Ապի էթե էլ ակրաշարի, ես կսկը խնդրեմ այդ սերվերը ռեստար դանել։ Այդ սերվերը ռեստար շարունակում ենք։ Արա լավ էլի, արա դես, արա էլի հելի մտի Մայնքրաֆտը։ Ու տես արես։ Ապե համբալ մոդը կրակը, պաշով է։ Ես սարտ արեցի։ Ես է սբորկին եմ անիցում։ Ապե սբորկին իսկական ենց անիցել պետքա, որտև ինքը վերջ չունի ապեր, մենք էտ վերջ չունի։ Սովորջան, թե հանկարծ ես Հիմացեք ես բորկի պաչարով ես ինքնասպանություն եմ գորդում։ Նինադը զան է, նիզել է տակոյը, պաժալ ուստը։ Սորվա Ստանֆիլդի նորությունները կարթացի հիաստավ վարշվվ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 վ Ես աշկեսի ոտ կետալու եմ No Man's Sky խաղը։ Հարը հար No Man's Sky գիտես ինչ թյն խաղը։ Հազա կոմպից ես չեմ խոսում, ինչև ամսիթի ինգին իմ կոմպին վերջին մասը չգը։ Ես հելան սպասում է տորվա։ Ես սպասում խնդալու։ Հանգիստ Ապե մի արա այդ քվեստը չգիտեմ։ Ապե գիրքա ու կոլեկցիա մը, հեսա քեզ կտամ մի հատ դու փորձի, որտեվ դեմի 3 հատը իմոտ նորմալ է։ Ուզում ես հիմա իմոտ քրաշ լինի։ Չէ, սու դեմի 3 հատը իմոտ նո, արա էլի սախ սունդուկները քո։ Հիմա մտավ հեսա նոս խաղը։ Պրիտով հենա մի հատը մինիմում պետք է վեգալեմ, որտեվ իզուր տեղը կկորի 8 հատը աստղիկը։ Սրաշեն ես տրի համար այս Վարվի դժողներ ու մար այս բորկի սարքով Նայք ինչ առագության բել է հեսուրսները գալ է ժողովորդ Նենց վատ առագության բակալ է, որ դա չի հասցնում հելնի Իթին դուրը չի գալ է Եստը մետ առանձին եսը վերել կանող կսարքեմ Այստեղ ոնց որ արածա։ Դու չէ սենց շատ վատ կլնել է, շատ դանդաղ կգա։ Okay. Ինչ այն ստեց պետ գալ ու նախ առաջին հերթին ինչնա մի անգայնց վերև հելնում, սենց ինչ-որ բանա ալնում ստանալ Չա Սելիտրանա պետ գալու Սապվիրնա պետ գալու Մեսիա պետ գալու Գիտեք բոլորակի ամենը անպետք բանը որ ունա Հա Մայնքրաֆտի crash logger-ը Հա
Մեջը ասում է, իսկ այսքան մոդերը ուստանք կար է, սաղար է, սաղդածված, սաղլ հորմալը, ուհոպ կրաշ, ինչ հեց ա կրաշը, նայեք ուրիշ վայլում, ուրիշ վայլը բացում ես, ասում է, իսկան մոդը ուստանք կար է, սաղդածեցի, պշեցի, բան, կրաշ, նայի են կրաշ պրեպորտում, կրաշ ռեպորտից գրգում հանդել, նեից ընդեղը։ Minecraft-ը լուպի զվրաշենեսներ են, ժողովուրդ ջան, ջավայրած չիկները գործարանների հետ են կապված, так что եթե ձեզ, եթե որոշել եք ծրագրավորում դառնաք, ինձնից ձեզ խոր արկեք այդ միտքը, եթե հանկարծ սյոտեք այդ իմ խորհուրդը վրա դկած ունեք դուք, մի ընտրեք Java, ընտրեք նորմալ բան, չգիտեմ, Python-ը, C#-ը, C++-ը, Java բառը լսում եք, 6000 կիլոմետր ռենյան փախեք. Գժվելու եմ բեյսիկ սովորեմ, էլ եմ բեյսիկի վրա խաղեր սարքեմ, պիքսելն ինչ որ, Tetris էլ եմ սարքեմ բեյսիկի վրա, հլարի, տակ, ինչ ա, մտի Advanced Research ու Waystone-ը վեկալ քվեստը, ապե զում ես, արա դե ասի քո մոտ կարող առաջին, իմոտ առաջինը նորմալ եղավ, ա, մի ադել, Քանի ատա։ Եթե ես բորկեն սենց ավարտվի ժողովուրդս։ Ահա։ Չէ, ապա երկրորդը չկարացավ եկելեմ, սյո։ Սյո, թքավ ուրեմն մոտդ, մոռացի լավ է դրա մասին։ Օյ, հետ դու։ Տիրանի մոտը դի արածել չի երևի։ Ինչ անեմ, մի ատա։ Եկավ, եկավ փչացրեց մոտս գնաց, սյո։ Չէ, զուտ պետքա սերվերը փակես, բացես։ Զուտ։ Որըլնի։ Պասի սեկան ես էլ եթե մտածում ես անես։ Ապե իմ մոտ բագեր չի, չես թե պրոստը սովորական սունդուկա դրած։ Վրոցի հելա մտած թե ոսկուց սունդուկներ է իշտ։ Ես պրոստը դի ռեստարտ անես։ Վվ մետ ռեստարտ արա մոտը թե չնչվ եցի բիլը։ Ապե ինչ չի խանգարում էտի։ Լավ, Տիրան այդ Waystone-ների գիրքը օգտագործել ես, թե չէ։ Չգիտեմ, ես գիրք մի երկու հատ եմ օգտագործել։ Արի, անեցի, ան 8 հատ էլ էսի, 8 հատ էլ էսի, արա արի, դեպիլ ես, Advanced Research-ի եմ, որ վերև ներքևը կա, այդ դրա մեջ տեղ է գիրքը։ Ինչը, ուրաննը։ Ռուկավոսկա պամե մոդու փախ փախ Արիր այդ բանը գիրքը Հմի այդ գրքի վերևի Waystone-ի quest-ն է սանում ու ամենա հասարակ աբելիսկն էս վեկալում պուծի ոդնի որպես նագրադա Սյո դու էդի Էնա նիրա մոտ երկու հատ եղա վրա Կակովը չորդերը Լյով արի գիրքը տամելի։ Դո։ Հեք հոննը երկրորդից պճացավ լյով էտի։ Իմնը երկրորդից պճացավ։ Լյուտի զվրաշեն ես տեն են ես բորկեն սարխոնը։ Իշիշ գիրք տվեց ապեր։ Ուրանի գիրքը տվեց։ Այ հորը սարվ, դիյան ջան, ոնց ասում են դու մեր ուրանիս ներսը։ Ոշեմ, էսի մեր պիլիպորտի ամերիսկն է։ Դիյան, քան որ ես վստահ չեմ, մի 8000 բլոկ ստեից հեռու գնա, նոր սկսի ուրանով զբաղվել, բրատ։ Մենք հավատում ենք քո ուժերին, բայց ոչ այդքան։ Դեռ սարքի կարմիր գորգ ռակետը։ Որը սարը լյով արա։ Ես շարժվում ոտենց։ Նա։ Իք ընդեկցեցի ես լիշտ այդ հետևը։ Ես ինչի գիրքն ա։ Այն երրորդ գիրքն ա, որ ասիր չկա, չկա երրորդ գիրքը։ Մնաս չորրորդ գիրքը էլիտի։ Մնաց Ի խվիլ Չեմ իշում իշին շնաշ Այսի դրել է, չէ՞։
դրել էի, կամ չէի դրել։ Կոնկրետ քանի բլոկ են։ Ավա մի 50 բլոկ կակ մինիմում գնա էին։ Կարմիրի բախ, սով ընգավարա վերևից։ Ուշակի։ Դու։ Չէ։ Քո գիտեք ձեր համար գուշակ եմ արա։ Գուշակ լևոնը։ Սպիտակից դի իզումրուդ հելնի, սպիտակից դի ալմազ հելնի։ Տակինը դեղիննա, էսի դեղիննա, կապուտնա, կարմիրնա դրածա։ За что мне это, господи, за что? Арвор мне бари марта угле это азус лецре пешки меч, респект иран. Чо ты делаешь? Он где сэрэ? А? Մի ասել, որ ես ինդուկցիոնը վիզում էլ չծել աչէ դզեց։ Ես լիշտով իզում էլ չծել կասում դուք։ Այս կասել, որ ուրախ եմ, բայց ավշ է ուրախ չէ։ Տաղկ, տաղկ, եսի գայսա տաղկ, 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 ու տաղկ, դիոր ստեղիցել ուժ է սաղ լղի, որ է թումա ճիշտ միանումա։ Ահա, առաջինը ես ենք միասնում, ու… Ելավ, լավ, բրենք թե էստը գիները տրսակիստից հոսանք հետ կան դու պատրաստ ես տանեստը։ Հարատիվ, մեր հիմնական պրոբլեմը հետի չի։ Լարերով կբերեմ, ստեզ ոտ կմիասնեմ է դրանք կտի հեջ։ Ստոնքս ալ է գոնը ասկնում ես 600 IQ։ Ստեզ ընդանում է։ Մերսի պատասխանելու համար անկեղծ։ Ինչ էիր պատասխանում, ինչ էիր, ինչ արստավի։ Սերյան ընդանում է։ Հա, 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 ես էր կրոպես նոր կնդանա վերջ։ Մատնայինք ես եթե լծվում անա շարունակ եմ էլի գործը։ Եշ եմ ես Սիկալիս աստեպա հետո։ Այ։ Բան չեմ վեգրում։ Չգնես կարը, սիխ։ Նե ուրավնավեշը նի։ Սյամ։ Ահա, մնացաստեն հսակը միասնենք, բայց դեմ էտ բան պետքը դրվի, որ գրավի դեպքում ինքը գա թապիստը։ Այստե սրանից ենք դնում։ Աստել էտ կինոնք կայնի։ Ստե ենք դնում էտի։ Սենց ենք անում, ու գրավի ենք մետ վեգալում, առագի մեջ, գրավի, գրավի, մսը, ու ստեղից մենակ կարմիրը կարը հել է, կարմիր, սյա, տաղկ, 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 ես ինչն է, իզումրուդը գնաց, ալմազը գնաց, շլակն է պետի հանայինք չտա,
Չգիտեմ ինչ կդրվա զար, բայց հուսամ բան չի Կողը կդրվի։ սատ կա ապեր որոցի ուրիշ բան չպետ դրվի։ Դերի կարը ամեն դետապայլն ես այս շիզի։ Սյո, սյո։ Հուխիտ ռեակտոր կավակիմ զր։ Արա խիկ հերու դարա այդ ռեակտորը դրե։ Մարդ եք դու կարը։ Ինչ է պլանավորում եմ տարակենք սատկենք սախս այդ ռեակտորից էլ էսպրե պրծանի դուք էլ հերու եք դրել որ բեզապասնի էլի դե Տիանին են գործը վստահել դրա համար են հերու դրել չէ այսքան վաղ էլ որ Տիանը մեզի բանի խնդրի առաջ չի կանգնացրել հա պատվադի չի արել բայց դե ոչնչացում են մի անգամ արել են բայց ասեն հա ճիշտ է որ բնից մի 3000 հատ ռեսուրս անի մաս տեղից ասես մերսի որ հիշացրեցիր որ դու արա հիշեցի Տիրանը ոնց խաղին սկսպի անները էդ եմ ասում դիսկի խալ գիրքեր իդար հետ եք մի քիքեսրեն գարեք ասեմ գալիս է կարմիր դեղին գալիս է լսվում է կարմիր դեղին արլևը սիգերս զարենք սա ես կտամ լովիները դե ինչ ես Տոր։ Հետ եկել է բայց։ Բերնա։ Դուզեց։ Օփ, օփ, օփ։ Այստեղ մետ բրի պրոբլեմ կա, օփ։ Էլ ինչ կա ասեր, չա, հա։ Որ հելավ ստե լծվավ խի չի գալի արա։ Բայց ինձ դուրս չի գալիս, ես ամենավարքեմ պիտի գամ այդ ռեսուրսը վերցնեմ նոր այդ համ հետ։ Դե։ Չեմ ողնում ձելը ստիլը։ Ուախ։ Արաս չեմ ճոգում գալիս է թե հիմա թե չի գալի։ Դուրս կա 4 կա 5 կա 4 կարվես դարավ։ Ուղի մի հատիկով տակ դա գալի։ Սար Զարմրստի Սարը աշխարի ձերն է Ան Զար հետ արի աշխարի ձերն է Սա գգան բոպսիկ Խիտրի գլուպի բոպսիկ Եպ է տիրզան Ուր ես տարզան Ար Պետք ինչ որ աստիճան ստե դրեք որ իջնեմ վերև ներքևել եմ Թանկամ 40 դի 64 պլյուս Գիցվեց Համաչվեն Ուզի գալուս թե նորմալ մտնում անցա։ Ես չեմ պատկերացում իմ կոմպի հետ ինչ կկատարվի եթե հանկարծատում է ռեակտոր պայթաս։ Ա հուսալ մենք չենք պատկերացնի չենք էլ իմանա այդ ինչ կլինի կոկո։ Արա խի ես արա դես նեգատիվ։ Բոլորին շնորհակալություն դիտման համար դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, գրեք կոմենտներ, սեղմեք զանգակի վրա։ Բոլորին շնորհակալություն ու բոլորին ցտեսություն։ Ցտեսություն։ Ցտեսություն։